Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առած սալիկներն են, հանել զոքանչ հավաքածու։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կանգնի ապե, կանգնի, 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 կանգնի։ Մարիա, չի գնաս այդ հարուստների տուն ու մեզ մոռանաս։ Երեխեք, դուք դժվար պահերին միշտ ինձ հետ եք եղել, ես չեմ կարող դա մոռանալ։ Ես կկարոտեմ քեզ։ Վերջ դուր, հնարավորության դեպքում ես հաստատ կգամ, լավ։ Ուհու։ Վիկային լավ գնաս։ Կարողա Վիկայի դայակն եմ, չնայած վատ միտք չի։ Կտանեմ պարելու։ Աստեղ։ Մեր ընկերուհին գնաց, տեսնենք կհիշի, որ մեզ թողեց տղան տերան տիրական։ Մորիշ, ախր մենք ենքան դաժան օրեր ենք միասին ունեցել, որ հնարավոր չէ ամեն ինչը մոռանալ։ Ես աշխատանքի մասին մի հայտարարություն եմ կարդացել։ Գնանք, մենք էլ մեր հարցերը պետք է լուծենք։ Հոսենք, բայց ինչի մասին ես ուզում խոսենք։ Կներեք, ես դուրս կամ։ Ես ինձ վատ եմ զգում, որ վիճել ենք, մանավանդ, որ խնդիրը մեր մեջ չի։ Եվ այդ արինակիցներ եք, բնականա պտի իրեն պաշտպանես։ Երև ես չպետք ա գայի։ Չէ, սպասի, եկել ես արի խոսանք, գնանք դուրսում խոսենք, ստեղ արմար չի, լավ։ Լավ։ Աստված ջան, ես ինչ արում ա։ Ինչ ա եղել տղա ջան, ծեծել ենք ես։ Մարդկություն չի մնացել, տեսնում են տղան արնակամ է լինում, գլուխները թեքում գնում են։ Ո՞վ է ծեծել, ինչի համար։ Չեն ծեծել։ Իրահատությունից հետո վեր կրամացվել։ Հա, ու տենց հանգիստ ասում ես, հա։ Արնակամ ես լինում այ տղա ջան։ Արի, արի գնանք, տունս էստեղ մոտ է, արի, արի արնակամ կլինես այ տղա ջան, բռնի։ Բռնի, թե չէ կնգնես։ Արի։
Ինչ որ նոր բան իմացար է դատավորի մասին։ Զարմացած եմ, բայց մտքովը չէր անցնի, որ դատավորը կարող է նման կարգի թուլություն ունենալ։ Իսկ ինչ կարգի տեղեր, ճող թե հակառակը։ Չէ, շքեղ չէր, բայց լավ թանկ տեղեր։ Ներսում լիքի մարմնավաճառներ էին։ Պետք է մի բան անել։ Այս իրավիճակից պետք է օգտվել։ Իսկ անվտանգությունը ո՞նց էր։ Շատ ուժեղ էր։ Ախրանային լիքը փող եմ տվել, որ ներս մտնեմ։ Անգամ հեռախոս չեն թողում ներս մտցնենք։ Չեն կարա ինչ-որ բան էլ ձայնագրել։ Լավ, դրա մասին հետո կխոսենք։ Հետո երբ, Վահակ։ Ուր ես գնում։ Հիմա հանդիպման եմ, հետո կզանգեմ քեզ։ Վերքիդ վիճակը լավ չի, պետք է շտապօգնություն կանչենք։ Չէ, ես ձեզ խնդրում եմ ոչ մեկին կանչել պետք չի, լավ։ Ինչի՞, վախենալու բան կա։ Հո, հանցագործ չես, տղա ջան։ Չէ, ուղղակի մի քանի րոպե նստեմ, հանգստանամ, հետո կգնամ, լավ։ Գնա, գնա լվացվի թարմացի, գնա։ Գնա, ուղիղ մինչև վերջ։ Ես եմ, լսի ինչ եմ ասում, միայն շատ արագ։ Մեր թաղի եմ բժշկին գտի ու արագ եկեք մեր մոտ։ Ջուլիկ, վատ ես, ինչ է եղել։ Չէ, չէ, ինձ համար չի։ Փողոցում հանդիպեցի, մի ջահել տղա էր, ասեցի շտապօգնություն կանչեմ, չի ուզում։ Մտածեցի տղա է, գուցե խնդիրներ ունի։ Դե, ասում եմ, կարող է փող չունի, որ հիվանդանոց գնա։ Վայ, Ջուլիկ, վայ, ես կան ասում եմ քեզ, որ գլխի փորձանք ես վերելու, ես կան ասում եմ, որ ուրիշի պրոբլեմները տունդ մի բերիս դու։ Բայց երբ եմ մարդ բերել տուն, այ մարդ։ Ջահել տղա էր, թողնեի փողոցում մեռներ։ Լավ, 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 սպասում եմ, բժիշկի հետ եկեք։ Լավ, գգամ, մենակ ես զգուշացնում եմ։ Այ ինչ իմանաս, ով ա, ինչ ա, կարող ա հանցագործ ա, չէ։ Լավ, լավ, գալիս եմ։ Գալիս ի՞նչ բան ա, ուր է թումես, ասում են աշխատանքային փորձ։ Լավ կլինի տղես, լավ կլինի, որ լավ մանգած մի բան կգտնես, կարևորը ցանկությունն է։ Հա, գիտես ինձ հիմա պետք է խանութից գնալ, իմ տեղը մի փոքր կարաս մնաս, չէ։ Հա, կարան պապ ջան, բայց ես ես քո գիրու գրականությունից բան չեմ հասկանում, է ախր։ Հասկանալ պետք չի, առավ դու նենք անք հիչա, որ օրերով մարդ չի մտնում, ամեր պատճառը, մի գիրկ վեր ծուր կարտա, այդպես էլ գիրկ կարտա չի սովորեցիր, չէ։ Դե, ես գնացի։ Նա Այն ես չգիտեմ ինչ ա եղել կոնկրետ Գագոյի և այ մոտ։ Բայց ես իմ աղբորն եմ հավատում։ Իր առած բոլոր քայլերի համար կարող եմ պատասխան տամ։ Իսկ Եվային ես չեմ հավատում։ Անկեղծ ասած ես էլ չեմ հավատում, բայց մի բան չեմ հասկանում։ Ինչի հետ ամեն ինչը պետք է հորինել Եվան։ Չգիտեմ ինչի հորինած։ Հասկանում եմ, քո քույրիկն է, բայց ես իմ կարծիքը չեմ փոխում։ Այդ ամենը մի կողմ թողնելով դու զանգել ես ու նորից առաջարկում ես քո օգնությունը, որի համար անչափ շնորհակալ եմ Գոր։ Ես իմ ուժերի սահմանում միշտ պատրաստ եմ քեզ օգնել։ Դու գիտես, որ իմ համար ուրիշ մարդ ես։ Այն է, գիտես ինչքան եմ սպասել ես բարերին։ Նորից կասես, ինչ ասացիր։ Ես պատրաստ եմ 1000 անգամ կրկնել։ Yes.
Արդեն ասացի, որ իրադարձություն են արել բանտում։ Ինչ դաժան են վարվել։ Ասա թողնեիք, թող վերքը լավանար, հետո մարդուն ազատ արձակեիք։ Սենց վերքով մարդուն բաց կթողնենք, ասենք գնատուն։ Ինձ ազատ չեն արձակել։ Ուղղակի հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին ես փախա։ Ինչ։ Բայ։ Բանտից ես փախել։ Տեսար, տեսար ջուրիկ, ասում էի չէ, ասում էի չէ։ Ինձ հանցագործի տեղ դնել պետք չի։ Ես ձեզ ճշմարտությունը կպատմեմ։ Լսի, մենք հեքիաթները չենք հավատում։ Ջուրիկ, անմիջապես ոստիկանություն զանգի։ Պետք չի զանգարել։ Հավատացեք, ես այնտեղ պատահաբար եմ հայտնվել ու ստիպված եմ եղել փախնել։ Բա ասում էի չէ, ասում էի, որ հեքիաթները չպատմես։ Ու փախչում ասում հանմեղ եմ։ Խնդրում եմ ձեզ, մի քանի օր թողեք մի քիչ լավանամ ու կհեռանամ այստեղ։ Եթե պետք է, ես ձեզ կվճարեմ, այդ խնդիր չի։ Ուղղակի, եթե դուք ինձ հիմա ոստիկանությանը հանձնեք, ես համ ազատությունս եմ կորցնել, ու համել նշանածից գտնելու միակ հույսը։ Բրիշկն է, թող գա, տեսնենք ինչ ասում, հետո կխոսենք։ Արաքսիա ջան, շնորհակալ եմ օգնելու համար։ Արաքսիա։ Ոչ, ես իմ անունը չէի ասել։ Դե Էմիլին ասեց, ես մտածեցի, գիտեք, որ գալու եմ։ Դե հա ասել էր, որ գալու եք։ Մարիա, եկել ես։ Շատ լավ է։ Ծանոթացի Արաքսիայի հետ։ Արաքսիան մեր տան աշխատողն է։ Ավելի ճիշտ, մեր տանի արժեք անդամը։ Արաքսիա, Մարիան էլ ապրելու է մեր տանը ու լինելու է Էմիլիուսը չէ։ Ամենք արդեն ծանոթացանք։ Հաճելի է։ Հյուրեր սենյակ ազատ է։ Կասեմ, այնտեղ կմնա։ Կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի Էմիլի կողքի սենյակում ապրի։ Տենց համել Էմիլին ավելի մոտ կլինի։ Չէ, ես հյուրերի սենյակում կմնամ։ Չէ, այդ դեպքում ես պնդում եմ, որ լինեք Էմիլին ավելի մոտ։ Դե եթե պնդում եք, նամ ասեմ սենյակը կարգի բերեն։ Խոստանում եմ, շաբաթ կիրակի սկոնն է։ Կգայս, երբ հարմար կլինի, ու այնպես կանայի, որ հաճախ հանդիպենք։ Արինա, դու շատ երկար տարիներից դրսում եղել, բայց այդ կարևոր չի, մենք միշտ հոգով միասին ենք եղել։ Իսկ այդ ամենակարևորն է։ Պատասխանի կարողա կարևոր է։ Եթե կներես։ Ալո։ Հա, ես եմ։ Ինչ։ Վստահ եք։ Երևի սխալմունք ա եղել, ես եթե հարցը շաչուտ կարգավոր եմ։ Ինչ ա պատահել գո։ Համալսարանից էին զանգել։ Ասում էին, որ էլ դասի չեմ կարա գնամ, որովհետև այս տարվա վարձած մուցած չի։ Ոնց։ Այսինքն նշանակում ա, որ մաման դադարեցրել ա քո ուսման վարձը վճարել։ Շատ սիրում սենյակը։ Հա։ Մարիան շատ հյուրեր էր ունենում։ Սա ավելի շուտ հարազատ մարդկանց համար հանգստի սենյակ էր։ Արաքսիա, իհարկե կներես, մի անգամից դու անցա։ Ուղղակի Մարիան շատ էր պատմում քո մասին։ Դու ճանաչել ես Մարիային ու նա պատմել է քեզ իմ մասին։ Իհարկե պատմել է։ Մարիան ու մայրս մտերիմ ընկերուհիներ էին, հաճախ էին զրուցում, ես էլ միշտ լսում էի։ Բայց ես քեզ մեր տանը չեմ տեսել։ Դե մենք Հայաստանում քիչ ենք լինում։ Իսկ մեծ տղատ ավարտել է ուսումը։ Դեռ ոչ, բայց քիչ մնաց, որ ավարտի։ Նույնիսկ նրա մասին էր պատմում մորս։ Տղայի սկրթության համար ես Մարիային եմ պարտական։ Նա էր վճարում ուսման վարձը։ Իսկ ձեր փոքր տղան։ Բայ ավելի լավ է նրանից չհարցնեք, նա իմ գլխացավանքն է։ Կակիկը երբ ա գալու։ Արդեն կարոտել եմ։ Թե ինչի գնացին ուրիշ տեղ ապրելու։ Չգիտեմ, հրաշքս։ Բայց լավ կլինի, որ դու հիմա գնաս
ու Մարիայի հետ պարապես։ Դու գնացեք աշխատասենյակ, ես կասեմ այստեղ կարգի կբերեն։ Շնորհակալ եմ Արեքսիա ջան։ Գնացինք Էմի։ Մենք շատ բան ունենք անելու։ Շատ ես հետ ընկել։ Բայց ինչ էիր ուզում, որ անեի։ Հանեի փողոց շպրտեի։ Ջուլիկ, գոնե դու գիտակցում ես, որ դա բանտից է փախել։ Գիտակցում ես, որ վաղը մյուս օր կարող է գլխիդ մեծ փորձանք բերել։ Դու քշվել ես ինչ։ Ուշքդ գնում է ուրիշի պրոբլեմները դունդ բերելու համար։ Լավ էլի Աբգար։ Ինչ ես ուզում, որ ես անպայման սխալ դուրս գամ։ Դու հա ամուսինիս չես։ Կամ կարող է ուզում ես դառնալ։ Դե, ես քո քերքս հացի հետ չեմ կերել։ Ենա գնամ իմ մետրանոց փոս փորեմ, մեջը կենթանի պարկեմ էլի։ Լավ էլի, հո չասիր։ 4 ամուսին եմ ունեցել, 3-ի հետ արժանապատիվ ապրել եմ։ Անունս ու պատիվս բարձր։ Բա 4-րդ։ Դե 4-րդն էլ չդիմացավ մեռավ, ես մեղավոր եմ։ Ինչ որ բան է եղել Ջուլիկ տոտա։ Նախ տիկին Ջուլիա։ Երկրորդն էլ ձեններդ կտրեք ու անցեք ձեր սենյակ։ Ես ընդ բարի մարդը չէ՞։ Կարող է պարավի սիրացնել։ Ինչ ես հորինում։ Կարող է վարձով սենյակ էր մանգալի, սենյակներն էր ցույց տալիս։ Լսի։ Ասում են 4 ամուսին ունեցել։ Լույս։ Տեսնում ես ինչ պարավա։ Մենք սկի մեկին չենք բաշարում ունենանք։ Ինձ ամուսին պետք չի։ Ես աշխատանք եմ անցալիս։ Դե եթե դու ցենց շառնակես, հաստատ աշխատանք էլ չես ունենա, որտեվ չես ուզում աշխատես այնտեղ, որտեվ տղամարդիկ են աշխատում։ Մարիշ, ոնց ես կարողանում այդ անասունների վերաբերմունքից հետո էլի տղամարդկանց մասին մտածել։ Լավ էլի Վիկա։ Ես էլ եմ մարդ, ես էլ եմ տանջվում։ Բայց պետք է ապրենք ներկայով ու մոռանանք այն, ինչ եղել է մեր հետ։ Ու ուզում եմ նույնն էլ դու անես։ Էմիլի ջան, ինչու ես այդպես նայում։ Մարիա, կարամ քեզ մի բան հարցնեմ։ Հայ, իհարկե։ Դումամ այս որտեղ է ձեզ ճանաչում։ Էմիլի ջան, իմ մայրը ու քո մայրը միասին են սովորել։ Հետո ես մեծացել եմ ու ընկերացել եմ նրա հետ։ Հա։ Մամա դերևի մամայիս այնքան շատ է սիրել, որ անունդ Մարիա է դրել։ Շատ հնարավոր է, չէի մտածել։ Կներեք, չգիտեի որ ստեղ եք։ Դե Արաքսյան սենյակն է կարգի բերում, մեզ էստեղ տեղավորեց, բայց եթե խնդիր կա, կարող ենք գնալ։ Չէ, ինչ խնդիր, ոչ մի խնդիր, ես ուղղակի եկել եմ մի քանի փաստաթուղթ դարձնել։ Ասա ես էլ ուրախանամ։ Կամաց խոսա։ Էմիլին Մարիայի հետ է սենյակում։ Իսկ դու հանդիպման չպետք է գնաս։ Այս թղթերի համար եմ եկել։ Էլ ինչ ես ուզում իմանաս, հանդոտ ես։ Էմիլի, հիմա այս 4 անունները արտակրի։ Չեմ հասկանում, ինչի՞ս են պետք էս տեղանունները, եթե ես ոչ միտեղ չեմ լինելու։ Ես արդեն շատ տեղեր եմ եղել, ինձ մամաս հյուրախաղերի է տարել։ Բայց դու որտեղից գիտես, որ այդ տեղերում չես լինելու, հա՞։ Մի ծուլացի, կրկնում ենք։ Բերանս արդեն ցավաց, այնքան կրկնեցի։
մեկ անգամ էլ կրկնի ու ես կբերեմ քո սիրած հյութը ընդմիջում կանենք, լա։ Դե կրկնի, լսում եմ։ Ասիա, Աֆրիկա, Անտարկտիդա։ Միայն թե Անտարկտիդա չէ, Անտարկտիդա։ Անտարկտիդա։ Հապրես։ Արին, այս արդեն ամեն ինչի վերջն էր։ Չէ, հեռու՞մ է դսկրվել։ Հենց որ իմացա մորս արած հերթական ստորության մասին։ Ես պետք է խոսեմ Արաքսիայի հետ։ Արաքսիա, չես պատկերացնի ինչ ա եղել, չես դիմանա, որ իմանաս։ Ինչ ա եղել, Արինա ջան, հո տղաներից բան չի եղել։ Չէ, Գոռնա շատ անդրամադիր, մորս պատճառով։ Մաման որոշել ա, որ մինչև իրա մահանալը չի վիճարելի ուսման վարձը Գոռի։ Արաքսիա, ինչ էր եղել մորս հետ, գժվել էր, թե սկսել էր մեզ ատել։ Չէ, Արինա ջան, դե ինչ, դե ասա, բացատրի, ինչի՞ ա բոլորիս հետ սենց անարդար վարվել, ինձ ու Էմիլիին թողել առանց ոչ մի բանի, հիմա էլ Գոռի վարձը, որ ինձ հունից հանեց, ինչի՞ ա նման բան արել։ Այն դեպքում, երբ մաման իրան դրել էր մեծ ահոգի ու ամենաբարի կնոջ տեղը, բայց իրականում էգոիստ էր ու ես ասեր։ Ես կհասկանայի, եթե երիտասարդ աղջիկը սիրահարված լիներ, բայց որ հասուն կինը սիրահարվեր ու գլուխը կորցներ, ինչի համար, կամում համար, մյդ հիմար Վահագի պատճառով։ Որ բանա պետք։ Չէ, ես ուղակի հյութ էի ուզում վերցնել Էմիլի համար։ Բժիշկն ուզում էր քեզ հիվանդանոց տանել, բայց շնորհակալ եղիր ես կնոջից, որ համոզեց ու ստիպեց բժիշկին, որ մնաս։ Տղա ջան, կմնաս էստեղ այնքան, մինչև լավանաս։ Շնորհակալ, ես ձեզ ամեն ինչի համար կվճարեմ։ Յա, բանտից փախել ես հերիք չի, որ գիտյալա գողություն են ես արել, հա։ Ես հասկանում եմ, որ դուք ինձ չեք հավատում, բայց ինձ ամենը մի քանի օր։ Մի քիչ լավանում կհեռանամ, որ ձեզ համար խնդիրներ չստեղծեմ։ Ես գնամ բժիշկի նշանակած տեղերն առնեմ։ Լսի, Ջահել ջան, ինքը կինա, սրտից փուխա ու քեզ խեղճումա, բայց եթե ջուլիկի գլխից մի մաս պակասեց ինձ հետս գործ ունենալու, հասկացանք իրար։ Հասկացանք։ Դտեսա։ Բա հիմա ինչ ա լինելու Գոռի հետ։ Չգիտեմ, գնացել է համալսարան, տեսնի ինչ կարա անի։ Մի տարի էր մնացել, որ ավարտեր։
Եթե ես կարողանա ինչ-որ բանով օգնել… Չէ, Եվա ջան, անհանգստանալու կարիք չկա։ Ես համոզված եմ, Գորուս անպայման մի ելք կգտնի։ Եվա ջան, սա Գորուս ման վարձն է, փոխանցես, ինչև ես պատրաստվել կգնամ օդանավակայինը։ Ինչև պատրաստվես, ես փոխանցում կանամ։ Չէ, միչէ, իհարկե այդքան էլ շատ գումար չի, բայց դե լիքը ծախսելու տեղ կա։ Լավ, ես պետք է դուրս գամ, եթե ինչ-որ նորություն լինի, անպայման կասես Արաքսյան։ Լավ։ Դու ճիշտ ես, Արաքսյան, ամեն ինչ կանի ու կհասնի իր նպատակին գառը։ Սպոց տա, տեսնենք ինչ կլինի։ Էմիլի ջան, մի քանի օր առաջ համոզում էինք, որ ուտես։ Նոր ենք սեղանից վեր կացել, էլի ուտում ես։ Չեմ կշտացել, ախորժակը զբացվել է ուտում։ Ոնց հասկացա, արդեն հասցրել ես բոլորի հետ մտերմանալ, բոլորի անուններն արդեն գիտես։ Մարիան ու մաման ճանաչել են իրար, դրա համար էլ ինքը ամեն ինչ գիտի։ Ճանաչել են։ Որտեղից։ Իրանք նույն դասարանից են եղել, իր անունն էլ մամայիս անունով է։ Հա, ո՞նց է մամայի տանուն ազգանունը, կասես հնարավոր է ճանաչեմ։ Կարինե Սիմոնյան։ Կարինե Սիմոնյան։ Ինչ-որ չեմ հիշում, բայց ես ու Մարիան մի դպրոցում ենք սովորել, ես նրա բոլոր դասընկերուհիներին ճանաչում եմ, բայց Կարինե Սիմոնյան անուն ազգանունով դասընկերուհու չէ։ Չէ, չեմ հիշում։ Ուղղակի նրանք միայն վերջին դասարանում են միասին սովորել։ Էմիլի, չգնանք զբոսնելու մինչև դասերը։ Ես կինո ունեմ նայելու։ Լավ, այդ դեպքում ես գնամ իմ սենյակ, մի քիչ գործեր ունեմ։ Շնորհակալ եմ ընդունելության համար, ամեն ինչ շատ համեղ էր։ Ինչ-որ մեկը եկավ։ Հա, պապճան, նոս չէ եկել, լիքը ուրվական եկան, բան էին ուզում, չկարացատայի։ Դե ինչ արած, իմ հաճախորդների մեծ մաս ուրվականներ են։ Բա այդ ինչ գործ կար, որ տնց վրազ-վրազ գնացիր, դե մի բան կա։ Այսինքն, մի բան կան, որն է հետևա, այդ հորը դում տեղն ես դրել։ Դե հիմա ինչ ասի այ պապճան, ջայլ մարդ ես, ասի կարող։ Լավ, երկարացնում ես, կարաց գնաց։ Հա, լսինդը, որ դասեր սկսում արդեն գնալու հանրակացանում ապրի, ասում բան չանենք ես, որ պրաշյանի վերջեր մի բաժակ խմենք։ Դե չգիտեմ, դղես գորը չի ցանկան այնց հետ խմել, հետո ինքը հիմա րոպեներն է հաշվում, որ տանից չուտ գնա։ Պապ, գորը շատ լավն է, ուղղակի այնքան հարուստների շրջապատում եղել, որ հիմա արդեն աղքատների շրջապատում ինքը դիսկոմֆորտ ապրում էլ։ Դղես, Գորը մտածում է, որ ես խմում եմ ու բանի պետք չէ։ Դե պապ, այդ հարցում դու էլ քո մեղավորությունը ունես, ամեն մի բան արա, որ քո իր հարաբերությունները լավան։ Վերցրու, գնա խանութ բանման արտարտուն, իրեկունը կգա մի բան կորոշեք։ Դե գնաց, պապ ջան։ Ավրես, մալած ես, տղես,
դու հորդ հասկանում ես։ Ալլա, ընկերուդ պիտի համոզենք ու տանենք այդ ազոպան։ Չէ, Արշակ, տեսար, որ չէ համանվեն ենց, լավ կանենք, որ հարգենք նրա որոշումը։ Բայց Մարիան հիմա կենթանի ապացույց է, որ մայից հետո կյանք կա։ Մենք կարող ենք անել այդ բացահայտումը ու դառնանք աշխարհով մեկ հայտնի։ Էլ չեմ ասում Նոբելյան մրցանակի մասին։ Արշակ, Մարիանի ընկերուհինը առնետ կամ ճագարջի, որ վերցնենք տանենք լաբորատորիա փորձարկման։ Հիմա դու ինձ ուզում ես համոզել, որ քեզ հետաքրքրի, թե ոնց է Մարիան հայտնվել ուրիշի մարմնում։ Հետաքրքիր է, բայց Մարիան շատ դժվար ճանապարհ է անցել։ Նոբելյան մրցանակի կամ ճանաչողության համար նրան փորձարկման չենք ենթարկելու։ Լավ, լավ, ոնց կասես, բայց գոնե վզնոս տալիսման ուսումնասիրենք, ես համոզված եմ, որ գաղտնիքը դրա մեջ է։ Ինչի անման բան արել, այն դեպքում, երբ մաման իրան դրել էր մեծ հոգի ու ամենաբարի կնոջ տեղը, բայց իրականում էգոիստ էր ու ես ասեր։ Կներես, եթե խանգարում եմ, ուղղակի ուզեցի տեսնել ոնց ես հարմարվել։ Գիտես, Արինեն ճիշտ արել, որ քեզ է սենյակն է առաջարկել։ Սա ավելի մեծ է ու Էմիլիի սենյակին ավելի մոտ։ Արինեն չի առաջարկել, սա Վահագի միտքն էր։ Ինքը ասեց Արաքսյային, որ ինձ էստեղ տեղավորի։ Բարսա։ Գիտես, Մարիա, ուզում եմ մի քիչ շփվենք, իրար ավելի լավ ճանաչենք։ Կներես ինձ իհարկե, բայց քո մոր և Մարիայի նույն դասարանից լինելու պատմությունն ինձ կասկածելի է թվում։ Լավ կլինի ինձ ճիշտ ասես, Մարիա, ով ես դու։ Կներես Եվա, բայց ես քեզ չեմ հասկանում։ Մի քիչ անհասկանալի իրավիճակա։ Ես քեզ երբեք չեմ տեսել, քո մասին ոչինչ չեմ լսել, հետո Էմիլիի համար ուսուցչուհի ենք փնտրում ու հանկարծ օդից հայտնվում ես դու։ Ալան միջնորդեց, ես ասեցի, որ գործ չունեմ, ինքն էլ ասեց, որ Էմիլին կարիք ունի ուսուցչուհու, որովհետև դպրոցում խնդիրներ ունի։ Այդպես, բայց եթե ինչ-որ խնդիր կա, կարող եմ հեռախոսը համար տալ, զանգեք, ճշտեք։ Դա հասկանալի է, բայց միևնույն է, Մարիայի հետ կապված պատմությունն ինձ համար մութ է։ Ես երկար տարիներ եմ նրա հետ աշխատել ու երբեք քո մասին ոչ մի բան չեմ լսել։ Ես հասկանում եմ, ես փոքր էի, երբ Մարիան գալիս էր մեր տուն, ամայի հետ ժամերով խոսում էին, իսկ հետո, ծնողներիս մահից հետո, ես Մարիայի հետ ավելի մտերմացա, իհարկե հիմնականում հեռախոսով ենք խոսում։ Նրես, իսկ ինչ է պատահել ծնողներին։ Ավտովթար։ Ցավակցում։ Շնորհակալ եմ։ Ալան ու Մարիան ինձ համար շատ բան են արել, բայց եթե ինչ-որ խնդիր կա, ես կարող եմ բնութագիր բերել։ Ոնց որ նորոսությունին ու Էմիլին ընկերացել են իրար հետ, Էմիլիի տրամադրությունը շատ բարձր է։ Լավ, մորաքուր, ես գնամ իմ սենյակ։ Արինա ջան, սպասի, քեզ հետ խոսելու բան ունեմ ժառանգության գործընթացի հետ կապված։ Ինչ խոսենք, ուզում ես մոռանամ այդ ամեն ինչի մասի՞ն ու ինչ կա չկա թողնեմ Վահագին։ Իհարկե ոչ, ես դա նկատի չունեի, Արինա ջան, ես պարզապես մտածում եմ, որ եթե դադարեցնեն գործընթացը, ուրեմն ես էլ չեմ լինի Էմիլիի խնամակալը, հետևաբար Էմիլին էլ կտանեն մանկատուն։ Դա անհնար է, ես նման բան թույլ չեմ տա։ Գիտես, ես խոսել եմ մի փաստաբանի հետ, ասաց, որ դա հնարավոր է։ Իմ իմանալով մեր երկրում չի գործում նման օրենք։ Չէ, Արինա ջան, օր-օրի օրենքները փոխվում են։ Ինչ ես կարծում, ապահովության համար չարժե դադարեցնել գործընթացը։
Եվ հավատա ես Էմիլիի համար եմ այստեղ։ Ես իրոք ուզում եմ նրան լավագույնը տալ։ Դա կլինի իմ շնորհակալությունը Մարիային։ Դու ինձ ճիշտ հասկացի, խնդրում եմ։ Ես քո դեմ ոչինչ չունեմ։ Ես գիտեմ, որ դու լավ մարդ ես։ Պարզապես մորաքրոջս մահից հետո երեխաներին պատասխանատվության տակ են։ Ես շատ ուրախ եմ, որ նրանց կողքին կա քեզ նման մեկը։ Իսկ իմ հաշվով կարող ես հանգիստ լինել։ Եթե ես վատը լինեի, Ալան հաստատ չէր երեշխավորի։ Ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Պարզապես իմ հանգստության համար, եթե դեմ չես, կտաս քո նախկին գործատուի համար։ Իհարկե։ Լավ մտածի, եթե հնարավոր լինի թալիսման ուսումնասիրել, մեկ շատ բան կիմանանք։ Ալո։ Ալո, բարև ձեզ, իմ անունը Եվա է։ Եվա։ Ես անգել եմ, քանի որ ուզում եմ մի բան ճշտել։ Ինձ հետաքրքրում է, դուք իրոք Մարիա անունով մեկին ճանաչում եք, թե ոչ։ Կարծում եմ հասկանում եք, ու մասին է գնում խոսքը։ Մարիան ասաց, որ աշխատել է ձեզ մոտ և դուք կարող եք երաշխավորել նրա համար։ Այո, այո, իհարկե։ Մարիան իմ երեխաների ուսուցչուհին է եղել, և մենք շատ գոհ ենք նրանից։ Ես մի բան չեմ կարողանում հասկանալ, Մարիան ասաց, որ երկար ժամանակ Հայաստանում չի ապրել։ Այդ դեպքում ինչի է ձեր համարը տվել ինձ։ Կներեք, բայց մենք արդեն վաղ Ռոմում կլինենք։ Մարիան այս անգամ որոշեց մնալ երկրում։ Մի քանի ամսից ես կվերադառնամ ու մենք անպայման կհանդիպենք, լավ։ Լավ։ Կարևորը զրուցեցի ձեզ հետ։ Հաճելի էր, հաջողություն։ Հետաքրքիր է, Զաֆերիստը հավատաց։ Միակո, մենք էլ հրաժեշտի երեկո ենք կազմակերպում։ Ես ոչ մի տեղ չեմ գնում։ Եվան ոնց որ վստահ է, հա, որ այդ կտակի հարցիք լուծվում։ Եվան միշտ էլ վստահ է, բայց ես իրան չեմ վստահ։ Ու եթե հանկարծ ինչ-որ բան իրա ուզածով չլինի, մենք անկան ժամանակ չենք ունենա հագնվելու ու փախնելու։ Դու ես կազմակերպել այդ լակոտի փախուստը։ Ես գիտեմ արդեն, գիտեմ, որ աղջիկներիս վտանգ ես սպառնում։